Մինչև քարոզին անցնելը կխնդրեի, որ քարոզի ընթացքում մեր հիշեք, աղոթքանեք մեր երեցեղբոր համար, մի քիչ հիվանդ էր ինքը, այսօր ինքը պետք է գար, և կխնդրեմ, որ նաև ինձ համար աղոթեիք, որ Աստծո հոգեով ինչ որ պիտի ասեմ, տիրոջ հոգեով խոսեմ, սիրելիներ. Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Ուզում եմ սկսել Պողոս առաքյալի խոսքերով, որ շատ հետաքրքիր էր ասում, որ կուզեմ, որ գիտենաք եղբայրներ, թե ինչ որ ինձ պատահեց, ավելի ավետարանի շինության առաջդիմությանը, կներեք, երրորդ գլուխը, ասկե եթե եղբայրներս, ուրախ եղեք տիրոջ մոտ, նույն բաները ձեզ գրել ինձի համար ձանձրություն չէ, բայց ձեզ ապահովություն է, ամեն։ Ուրեմն Պողոս առաքյալը հետաքրքիր է ասում, որ ամեն բանը ինքը ամեն անգամ հիշեցնում էր սիրելիներ, և ասում էր, որ ինձ համար սա ձանձրություն չի, իսկ ձեր համար էլ դա շինություն է լինում, ապահովություն է լինում։ Երբեմն մենք քարոզի գալուց մտածում ենք, որ էլի նույն բանն ենք լսում, նույն ավետարանից ենք կարդում, և շատերի համար կարծես թե այս բանը ձանձրալի լինի, հա, բայց ասեմ, որ ձանձրալի չի սիրելիներ, որովհետև մենք այստեղ գտնվողներս ամեն մեկս տարբեր հոգևոր հասունություն ունենք, և նույն բանը ասելը միգուցե նորադարձի համար ավելի շինություն լինի, կամ հին հավատացյալի համար նույն բանը լսելը կարող ավելի նորոգության տանի, և մենք այս բանի համար որպես Քրիստոսի մարմնի անդամներ մենք պետք է միշտ Աստծո խոսքը լսելուց ուրախանանք, և ոչ թե ասենք այդ բանը գիտեմ անցնենք առաջ, այլ միշտ Տիրոջ խոսքին փափագենք, և մեզանից շատերը այստեղ կներեք տարբեր լսելիքներ ունեն, շատ մարդիկ քարոզի են գնում լսելու են ինչ իրանց պետքը, և երբեմն մենք մտածում ենք, որ այս ինչ եղբայրն է խոսում, լավ է ուրեմն, հեն ինչ քույրն է, կամ հեն ինչ եղբայրն է, ուրեմն վատ է, կամ մենք շատ անգամ ասում ենք, հա, այդ բանը գիտեի, այդ իմ համար չէր, այս հարևանիս համար էր, կամ ընկերոջս համար էր, շատ անգամ Աստծո խոսքը լսելուց մենք անդրադառնում ենք, ինչպես քիչ առաջ ասացինք, որ նորից նույն բանն էր, կարծես թե իմ համար նորություն չկար այդ խոսքի մեջ, և այսպես ամեն մեկս տարբեր ձևով ենք սիրելիներ մեր լսելիքներ ուղում Տիրոջ խոսքին, բայց մենք հիշենք, որ Աստծո խոսքի համար լսելուց առաջ, ամեն բանից առաջ, ոնց որ Տիրոջ խոսքն է ասում, մենք պետք է աղոթք անենք, որպեսզի Տերը մեր սրտերը, մեր լսելիքները, մեր միտքը պատրաստի, որ կարողանանք այդտեղից ոչ թե ասենք, այսինչ բանը գիտեի, չգիտեի, կամ այսինչ եղբայրը խոսեց, չխոսեց, այլ տեսնեմ, ինչ եմ ես այսօր վերցնում Աստծո խոսքից, ինչ է Աստված ցույց տալիս, ինչի վրա է մատը դնում Աստված, որ ուզում է, որ ես իմ կյանքի մեջ փոխեմ, որպեսզի ես լինեմ ընտիր քրիստոնյա, այլ ոչ թե խոտելի։ Գիտեք, այսօր դատավորի գիրակին է, և մենք պետք է ընթերցենք այսօրվա եկեղեցու նյութը, որտեղից ընթերցում է եկեղեցին, անվանք Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Թագավորության գալուստը։ Երբ փարիսեցիները իրեն հարցրին, Աստծո թագավորությունը երբ պիտի գա, պատասխան տվեց նրանց ու ասեց. Աստծո թագավորությունը դրսից երևացած բաներով չի գալիս. Օր մնալ պիտի չսեն, թե ահա հոս է կամ ահա հոն, վասնցի Աստծո թագավորությունը ձեր ներսիդին է։ Հետաքրքիր է, որ փարիսեցիները, երբ որ Հիսուսին հարց տվեցին և մարդիկ հարցնում էին, թե Աստծո թագավորությունը երբ է գալու, Հիսուսը իրանց մի այլ բան է պատասխանում, սիրելիներ։ Երբեմն մեր համար, մարդկանցս համար, Աստծո տեսանկյունը ու մարդկանց տեսանկյունը լրիվ տարբեր բաներ է, սիրելիներ։ Մենք քանի որ նյութեղեն էակներ ենք շատ անգամ, հա, մենք կարծես թե ամեն ինչ Աստծո խոսքից նյութական ենք ուզում հասկանանք։ Ճիշտ այդպես էր փարիսեցիների տեսանկյունը, իրանք Հիսուսը երբ որ խոսում էր Աստծո թագավորության մասին, իրանք մտածում էին ինչ-որ տեղ պետք է գա և լինի այդ թագավորությունը, բայց Հիսուսը իրանց մեկ այլ բան է ասում, ասում է Աստծո թագավորությունը այստեղ կամ այնտեղ չի, որովհետև Աստծո թագավորությունը ասում է որտեղը, ձեր ներսնը։ Մեզանից ամեն մեկս այստեղ գտնվողները սորերից մի օր խնդրեցինք, որ Աստծո թագավորությունը գա մեր սրտերի մեջ, հաստատվի, տարածվի։ Երեք մեր երիտասարդացում
Կույրերից մեկ այդպես աղոտ կարեց եւ Քրիստոսին հրավիրեց իր սրտի մեջ, կյանքի մեջ, եւ մենք ուրախացանք։ Բայց հետո ինչ կլինի այդ մարդու հետ, ինչպես Աստված կներգործի այդ մարդու կյանքի մեջ, ինչպես Նիկոդեմոսին էր բացատրում Հիսուսը, սա արդեն Հիսուսի գործն է։ Նիկոդեմոս ասում էր, ոնց կարա մարդը նորից գնա իր մոր փորի մեջ մտնի, նորից ծնվի։ Հիսուսը ասեց Նիկոդեմոս, մինչև մարդ վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել կամ տեսնել, հա՞։ Եվ մենք տեսնում ենք, որ Հիսուսը այդ արքիր օրինակ է պատմում, որ մեր ուղեղը այս նյութական օրինակով հասկանա Աստծո գործը։ Ինչ ասեց, հիշում եք։ Ասեց, քամին որտեղից է փչում, ուր է գնում, մենք չենք հասկանում, չգիտենք։ Մենք միայն ինչ ենք տեսնում, այդ քամու առաջացած հետևանքը։ Տերևներ թափված կլինի, քամին գալիս է տերևները շարժում, մենք ասում ենք, ահա, քամին ոնց որ այս կողմից փչեց։ Ճիշտ այդպես ամեն մեկ, ով որ դառնում է Աստծո թագավորության ժառանգակից կամ Աստծո թագավորության անդամ, սիրելիներ, տեսնում ենք, որ պետք է այդ մարդու կյանքի մեջ իրոք երևա Աստծո գործը, հետքը պետք է երևա։ Մենք այդ պահին շատ անգամ չենք տեսնում, մարդիկ կան, որ այդ պահին վերանով կարան ասեն, Հիսուս, ես քեզ ընդունում եմ, իմ սիրտը հանձնում եմ քեզ, լավա, բայց թե երբ կարա Աստված ներգործի, ոնց է գալիս ներգործում, սա մեր իմանալու բանը չի, սա խորին խորհուրդ է, սիրելիներ։ Մեր կողմը միայն սա է, որ մենք անկեղծ հավատում ենք, եթե մենք մեղա ենք գալիս, ներողություն ենք խնդրում Աստծուց, հրավիրում ենք Հիսուսին գա մեր սրտի մեջ, Աստված իր խոսքի համաձայն գալիս ու բնակվում է մեր սրտերի, մեր կյանքերի մեջ։ Սա հավատքի հարց է, սիրելիներ, որ Աստված յուրաքանչյուրիցս ուզում է քա կարծես թե։ Շարունակելով, Հիսուսը իր խոսքը ուղում է աշակերտներին, որովհետև աշակերտները այդ արքիր հարց են տալիս։ Աշակերտներին էլ ասեց, օրեր պիտի գան, երբ դուք որդի մարդու օրերեն մեկը տեսնելու պիտի փափագեք ու պիտի չտեսնեք։ Եվ եթե ասեն ձեզ, թե ահա հոս է կամ ահա հոն, մի երթակ, խոհանոց մի հավատակ։ Բացենց ինչպես փայլակը երկնքին տակ մեկ դեն են, փայլակներով, մինչև երկնքի տակ մյուս դին լույս կուտա, նույնպես պիտի լինի որդի մարդու գալստյան օրը։ Միայն թե պետք է, որ ինքը առաջ չարչարանքներ կրի ու մերժվի այս ազգեն։ Այս դեպքերը, որ մենք կարդում ենք Ղուկասի ավետարանում, սիրելիներ, շատ անգամ մենք մտածում ենք, որ ինչ որ Հիսուսը ասում է թագավորության գալստի մասին, սրանք առակ-առակ իրար հետևից պետք է կատարվեն։ Ո՞նց, սիրելիներ։ Սրանք ճշմարտություններ են, նշաններ են, որ Հիսուսի գալուց առաջ, Աստծո թագավորությունը, թագավորությունը հաստատվելուց առաջ պետք է կատարվեն այս բանը։ Հիմա էլ մարդիկ կան մեր մեջ, ասում են, միշտ էլ երկրաշարժ եղել է, այսքան շատ ջրեղեղներ ալիս եւ այլն, չէ՞։ Միշտ եղել է, բայց այս հաջողականությամբ առակ-առակ իրար հետևից, հլե հիշեք այս վերջի աշխարհի այս բանը, խառը իրավիճակը, հիշում եք ինչից սկսվեց։ Եգիպտոսում պայթացրեցին մի եկեղեցի քրիստոնյաների մեջը, եւ ամբողջ այդ աշխարհը խառնվեց իրար, իսլամական աշխարհը խառնվեց, Եգիպտոսում այդ պատերազմները, Եգիպտոսից հետո ուրիշ տեղեր, Լիբիան եւ այլն, հետո եկավ Ճապոնիայի ջրերը, դեպքերը տեսեք, ոնց որ աշխարհը չի կարող ժողովրդի լեզվով ասած աչք բացի այս տարերքների դեմ, հա՞։ Եվ սրանք նշաններ են, որ Հիսուս Քրիստոսը ասեց, որ իմ գալուց առաջ տարբեր բաներ ա լինելու։ Եվ Հիսուսը նախապես էր խոսած իր առաքյալներին, ինչի՞, որ չլինի թե որ այդ դեպքերը լինեին, առաքյալները տգետ լինեին կամ անհանգստանային։ Մարդկորեն անհանգստանում ենք ամեն մեկս էլ, տեսեք մեր երկրի մեջը, մի խառնաշփոթ ա լինում, մի անհարմար պահ ա լինում, որ մեր սրտին հաճելի չի, մենք տագնապում ենք շտապ, հա՞, եվ ասում ենք, վայ Աստված ջան, տեսնես ինչ ա լինելու։ Բայց Հիսուսը նախապես մեզ ասել է, որ ամեն բան պետք ա լինի իր խոսքի համեմատ, և մենք հանդարտ լինենք, աղոտ կանենք և տիրոջը սպասենք, հա՞։ Տեսնում ենք, որ Հիսուսը ասում է, մարդու որդու գալուստը փայլակի պես պետք է լինի։ Փայլակը կայծակը, երբ որ տավիս խփում է, սիրելիներ, հայտնվում է երկնքում, մենք չենք հասկանում, որտեղից եկավ, ոնց կարա գնա։ Շատ մահվան դեպքեր են եղել այդ կայծակի հետ կապված, և շատ մարդիկ հանկարծակի մտածել են, որ այդտեղ կանգնելը լավ, այնտեղ կանգնելը ավելի անվտանգ է,
բայց հակառակ դրան այսակ եկել հենց այդ մարդուն այդ իր անվտանգ, կարծեցյալ անվտանգ տեղում հարվածել է սիրելիներ։ Ճիշտ մարդու որդու գալուստն է, թակավորության հաստատումն է, այսպես փայլակի պես պետք է լինի, սիրելիներ։ Եվ նշաններից մեկը է սա, որ Հիսուսը մի հետարքիր վանել է ընդգծում այս խոսքի մեջ։ Ինչ է ավելացնում, տեսեք։ Միայն թե պետք է, որ ինք առաջ չարչարանք կրե ու մերժվի այս ազգը, ինչպես Նոյի օրերը եղավ, այնպես պիտի լինի որդու մարդու օրերն էլ։ Կուտեին, կխմեին, գինգ առնեին, երկան կտրվեին, մինչև այն օրը, որ Նոյը տապանը մտավ և ջրեղեղը եկավ ու ամենքը կորսնցրեց։ Նմանապես ինչպես ողտի օրերը եղավ, կուտեին, կխմեին, ծախուկ առնեին, կծախեին, կտնկեին, կշինեին, բայց այն օրը երբ ողտը Սոդոմեն ելավ, երկնքեն կրակ ու ծծում տեղաց ու բոլորն էլ կորսվեցան։ Նույնպես պիտի լինի այն օրը, երբ որդին մարդը հայտնվի։ Տեսնում ենք, որ Աստծո թագավորությունը մտնելուց առաջ, սիրելիներ, Աստծո թագավորությունը հաստատվելու համար շատ նեղություններ պետք է մենք կրենք։ Նույնը մեր կյանքի մեջ։ Աստված չի ասել, որ երբ որ ես մտնեմ Աստծո թագավորությունը, շատ հեշտ եմ մտնելու կամ այլևս դժվարություններ չեմ ունենալու։ Երեք այդ մեր կրոջը բացատրում էինք, որ գիտես, երբ որ մարդը դառնում է Աստծուն, ինքը շատ սովորական կյանքով էր ապրում, հա, այդ ժամանակ, մինչև Աստծուն դառնալը, ոնց որ մենք ամեն մեկս, և մենք էլ մեր կյանքում նեղություններ ունեինք, դժվարություններ ունեինք, չէ՞։ Բայց երբ որ մենք որոշեցինք գիտակցաբար նվիրվել Աստծուն, մոտենալ Աստծուն, երկնքի արքայության թագավորություն մտնել, սիրելիներ, չարի ինչ անում, մռնչացող առյուծի պես մեր կողքերը շրջվում է, թե ոնց կուլտամես։ Ինչ է անում, իր ամբողջ արբանյակները կենտրոնացնում է այդ մեկի վրա, ով որ ուզում է կտրվի իր թագավորությունից, խավարի իշխանությունից, աստի դեպի լույսի թագավորություն։ Չգիտեմ ձեր նորադարձ կյանքը ինչպես էր, բայց իմ համար դժվարություններ եղան բավականին, որ ես կարողացա հաստատվել Քրիստոսի մեջ։ Ու ամեն մեկս էլ մեր կյանքի տարբեր փուլերում նեղություններ ունենալու են։ Հիսուսը չասեց, ով իմ զավակը դառնա, այդ չի հիվանդանալու, նեղություն չի ունենալու, դժվարությունների մեջով չի անցնելու։ Սրանք, եթե սենց քարոզներ ենք լսում, սրանք հեքիաթներ են, սիրելիներ։ Անպայման մենք տարբեր նեղություններից ու դժվարություններից հետո պիտի մտնենք երկնքի թագավորությունը։ Սա Աստված ասեր, սիրելիներ։ Եվ մենք հոշարական պետք է այս խաչը տանենք, ոչ թե վախենալով, ոչ թե պարտադրված կամ աշխարհի ինչ-որ բաներից խաբնված, այլ հոշարական մենք Քրիստոսի խաչը պետք է կրենք, սիրելիներ։ Հիշում եք, երբ որ Սուրբ Հոգին Հիսուսին տարավ անապատ փորձվելու Սատանայից, ինչ արեց։ Չարը մոտեցավ, փորձեց, տեսավ, բան դուրս չեկավ, որոշ ժամանակ թողեց, հեռացավ, հետո նորից է գալիս փորձում։ Նույնը մեր կյանքերում է, սիրելիներ։ Երբեմն մենք փորձությունների մեջ ենք հայտնվում, եթե հաղթող լինենք, փառք Աստծու, Տերը կփառավորվի, եթե պարտվենք, ինչ կլինի, ինչ անենք, նորից դարձիգանք, զղջանք, խնդրենք տիրոջ, ասենք, Տեր ջան, դու մեզ զորացա, որ նորից այս պարտությունը չկրենք, մենք կարողանանք հաղթող լինենք, ինչպես դու հաղթեցիր։ Սա է ուզում Աստված մեզանից, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսի թագավորության գալու ժամանակ աշխարհը ինչ կյանքով ապրում, նայ, շեշտում է մի քանի դրվագներ, որոնցից շատերը մեզ շատ քաչ հայտնի են, սիրելիներ։ Նոյի օրերն է շեշտում, Լոտի օրերը, Սոդոմ Գոմորը, հա, հիշում եք այս դեպքերը։ Նույնը հիմա է աշխարհի մեջ, աշխարհը քնած է, սիրելիներ, այսօր, աշխարհը քնած է մեղքի մեջ, հաճույքների մեջ թավալ է գալի այսօրվա աշխարհը։ Եվ դժվարտաբար շատ քրիստոնյաներ այդ աշխարհի քնի մեջ են ընկած, մի ոտը քնի մեջ է, մի ոտը կարծես թե հոգևոր կյանքի մեջ, բայց սա չի լինի։ Տերը ասեց, ոչ մեկ չի կարա երկու տիրոջ ծառայի, կամ Աստծուն պետք է ծառայի, կամ այդ աշխարհին, փողին, չգիտեմ, աշխարհի համակարգին։ Եվ մեզանից ամեն մեկը կանգնած ընտրության առջև։ Հիսուսի այս խոսքերից հետո տեսնում ենք, սիրելիներ, որ Հիսուսը շարունակելով հետարքիր բան է ասում։ Այն օրը, ան որ տանիքի վրա է և իր կարասիները տան մեջ, թող վարձ չիշնե զանոն կառնելու, և ան որ արտի մեջ է, նույնպես թող ետ չդառնա, մտքերնիդ բերեք ողտի կինը, ինչ էր արե, ողտի կնոջը Աստված ասել էր, հելեք, պախեք, գնացեք էստեղից, հեսա կործանվում է, ասել էր, հետ չնայեք,
Բայց ողտից հետ ընկնելով Իրաքին ինչ արեց, հետ նայեց եւ ահե արձան դարձավ։ Աստծո խոսքին մտիկ չարեց, չլսեց սիրելիներ։ Ով որ իր կյանքը կուզե ապրեցնել, պիտի կորսեցնե զանիկը, եւ ով որ կկորսեցնե, պիտի ապրեցնե զանիկը։ Ձեզի ասում եմ, այն գիշեր, եթե երկու հոգի մեկ անկողնու մեջ լինեն, մեկը պիտի առնվի ու մյուսը ձգվի։ Եվ եթե երկու կին մեկտեղ աղալու լինեն, մեկը պիտի առնվի ու մյուսը ձգվի։ Եվ եթե երկու հոգի արտի մեջ լինեն, մեկը պիտի առնվի ու մյուսը պիտի ձգվի։ Պատասխան տվին ասելով նրան. Տեր, ուր պիտի լինի այս բաները։ Ուրեմն Հիսուսը մի շարք ճշմարտություններ ասում թե Փարիսեցիներին և թե առաքյալներին, և այս մարդիկ իրանց կյանքում առաջի անգամ լսում են զարուրելի բաներ։ Առաջի անգամ իրանք լսում են Աստծոց ոնց է լինելու աշխարհի կործանումը, կամ կործանումից առաջ ինչեր է լինելու։ Այսօր էլ շատ ֆիլմեր կան, տեսեք, 2012 թվականից սենց մի հատ ֆիլմ կա, որ սպասում են մարդիկ, որ 2012 թվականին աշխարհը պիտի կործանվի։ Երեք չառաջորդն էր, մեկը խոսում է, ասաց, գիտեք, որ մի հատ եպիսկոպոս հայտարարություն արել, որ այսինչ թվականին աշխարհը պիտի կործանվի։ Ես էլ ասեցի, եթե եպիսկոպոս ավետարանից մեծ է, Հիսուսից մեծ է, իրա ասածը կլինի։ Բայց եթե իր ասածը չեղավ, պետք է այդ եպիսկոպոսին, չգիտեմ ինչ անել, այդտեղ թող այդ մարդիկ մտածեն։ Բայց մենք նորից ինչ ենք անում, սիրելիներ, տեսնում ենք, որ նույն միտքը, երբ որ Հիսուս այս դեպքերն է ասում, որ աշխարհի մեջ պետք է կատարվեն, առաքյալներն էլ ասում ապլշած հարցնում են, ասում է, տեր, որտեղ պիտի լինի այս բաները։ Նորից իրանք հասկանում են ինչ-որ տեղ, որտեղ է լինելու այս ամեն ինչը։ Եվ Հիսուսը նրանց ոչ թե տեղն է պատասխանում, որտեղ պետք է լինի, հլե նայեք ինչ է ասում։ Հիսուսն էլ պատասխանեց նրանց, ուր մարմին կա, այնտեղ պիտի հավաքվեն արծիվները։ Տեղի անուն չի ասում, ինքը հետարքից տեղ ասում, որտեղ այդ տեղ ինչ տեղ է, ասում է դիակներ կան այդտեղ, այդ տեղեր ովքեր են հավաքվում արծիվները։ Վերջի ժամանակների մեջ աշխարհ երբ որ խառնվի իրար, ինչ որ տեղ չի լինելու այդ բանը, ամեն տեղ էլ քրիստոնյաները կարան նեղություն ունենան։ Անցած շաբաթ նայեցի, ինքերս մի նամակ էր ուղարկել, ուրեմն իսլամական երկրների մեջ 69 հատ քրիստոնեական եկեղեցի են, բողոքական եկեղեցի են հրդեհել ու սպանել, ինչի, որովհետև մուսուլմանների մեջ կեղծ լուր էին տարածել, որ քրիստոնյաներից մեկը կներեք իրանց Կուրանը գցել է զուգարանի այդ անցքը։ Այդ միտքը գրգռելով ամբողջ իսլամական այդ մտածողության ժողովրդին, իրանք սկսել էին բոլոր քրիստոնյաներին սպանել այդ տարածաշրջանի և սկսել էին ամբողջ եկեղեցիները այրել։ Մի հատ ստից լուրի համար, որը ոչ ճիշտ էր կամ միգուցե չգիտեմ ինչ էր։ Բայց տեսնում ենք, որ այս ամեն ինչը պետք է լինի, սիրելիներ, և Հիսուսը ոչ մի տեղ չի նշում, մի առիթով էլ ասում են, տեր, երբ պետք է լինի այս բաները, Հիսուսը նրանց չասեց տեղ, այլ ինչ ասեց, ասեց զգուշ եղեք, որ չխաբվեք։ Ուրեմն քանի անգամ մարդիկ փորձել են Հիսուսից օր, ժամ, թվական հարցնել, Հիսուսը տեսավ, որ այնքան են հարցնում, ասեց անգամ մարդու որդին չգիտի։ Ոչ թե ինքը որ չգիտի, այլ ինքը որպես մարդ չգիտենք, մենակ Աստված գիտի, բայց ինքը նաև Աստված էր, որ գիտեր ամեն ինչ։ Ուրեմն տեսնում ենք, որ ոչ թե այսօրվա քրիստոնեական եկեղեցին պետք է այս նշաններին նայի և ինչ անի, վախենա, վայ, տեսնենք ինչ է, ոնց է, այլ այս նշաններին այո, նայելով մենք ամեն օր պետք է ձգտենք Հիսուսին ավելի շատ ճանաչենք, Հիսուսին ավելի շատ սիրենք, մեր կյանքը ավելի նորոգենք, սրբության կյանք ապրենք, սիրելիներ։ Մանավանդ Տերը մեզ պատվեր ա տվել, ինչքան տեսնում եք վերջի օրերը մոտ են, այսպես միաբանվել ասում ա չթողնեք, ինչի, որովհետև ես մենակ որ մնամ շատ եմ վախում այս աշխարհի մեջ, բայց հենց գալիս եմ իմ քույր եղբայրների մեջ, ինչ հաճելի ա, լավ ա, ես կարմեմ ձեզանից աղոթք խնդրեմ, դուք ինձանից, մեկս նեղության մեջ ենք, իրար քաջալերենք, օգնենք։ Երեք մեր երիտասարդ քույրերից մեկը լեղաճանք էր եղել, քերջ աղջիկը իր կյանքում առաջի անգամ մի հատ ծանր դեպք էր հանդիպել և լացել էր, ասում է Լևոն եղբայր, ես իմ կյանքում չեմ լացել, սաղին միշտ հաղթել եմ, բայց ասում է չար կինը ինձ լեզվով ինձ բաներ ասեց, ես լացեցի։ Ասի երբեմն ընտես լինում ա, որ դու հասկանաս, որ այս աշխարհը մեզ միշտ կծում ա, մենք աշխարհի մեջ ապահով տեղ ման չգանք, ապահով տեղը մենակ երկնքում ա Հիսուսի մոտ։
Մենք շատ անգամ այնքան ենք այս աշխարհը սիրում, կամ ասում ենք Հիսուս ջան, նեղություն չունենանք, ինչի՞, հատուկ նեղություն ենք ունենում, որ զզվենք այս աշխարհից, շատ երկինքը սիրենք. Հիսուսը շատ բաներ ընդդեմ որ ասել, հավեսներս խախնել, ասել, լավ է, կարիք չկան, դե գնանք, ստե ոնց որ մի քիչ լավ է. Բայց Հիսուսը ասում է, սքանչելի բան է ձեզ սպասվում այնտեղ, սքանչելի, որ ես էլ չգիտեմ այդ ինչա, բայց հավատում եմ, որ լավ տեղ ես Հիսուսը տանելու. Եվ այս ամեն դեպքերից հետո տեսնում ենք, որ այս Հիսուսը ասում է, ուր որ մարմին կա, այնտեղ էլ արծիվները, մարմին այս աշխարհն է սիրելիներ, որ օրեցօր մեռնում է մեղքի մեջ, պղծության մեջ, անեծքի մեջ. Արծիվներն էլ են մարդիկ են, որ գնում են այդ աշխարհի պղծությանը, վայրերին կպրշկում են, ուտում են, հանդես են անում, այսինքն այն մարդիկ, որոնք հակառակ են Աստծո խոսքին և ավետարանի ճշմարտության։ Արծիվները միշտ գնում են այդ դիակների վրա։ Երբեմն շատ մարդիկ էլ աշխարհի այս պճնանքը, աշխարհի գեղեցկությունը, իրոք այդ գարշահոտությունն է, դիակն է, ոնց որ Սողոմոն իմ աստուն է ասեց, ամեն ինչ վայելել է ասեց, ունայնություն ունայնությանց է այս աշխարհը, ոչ մի նախագահ, ոչ մի թագավոր, ոչ մի պրեզիդենտ այդքան հարուստ կամ այդքան աշխարհը չի վայելել, ինչքան Սողոմոնը, բայց այդ մարդը իմ աստուն է գտնվել, մեզ քրատ է տալիս, ասում է մի ձգտեք այդ փուչ վայելքների, փուչ են դրանք, մի օր աշկը թարթելու չլինեն, հարստություն, պատրանք, մենք մի սքանչելի երկ ունենք, չէ, այս աշխարհի հարստություն ամեն բան անցնելու է, մենակ Հիսուսն է մնայում լինելու։ Այս աշխարհի դեպքերը նկարագրելուց հետո, որպեսի փարիսեցիները, սիրելիներ, և աշակերտները ճիշտ հասկանան ինչ ասում Հիսուսը, հետաքրքիր երկու առաքել է պատմում։ Եվ այսօրվա օրը եկեղեցին ամբողջ կիրակին անվանում է դատավորի, հա, կիրակի, բայց մինչև դատավորի այս պատմությանը անցնելը մենք տեսանք Հիսուսը ինչի մասին էր խոսում և ինչու պատմեց այս դատավորի հետ կապված պատմությունը։ Հետաքրքիր բան է ասում, ասում է նրանց առաք էլ ասեց այս բանի վրայով, թե պետք է ամեն ժամանակ աղոթք անել ու չձանձրանալ։ Այս երկու առակներն են, միայն են առակները, որտեղ Լուկաս ավետարանիչը շատ հետաքրքիր, մինչև առակը ավարտել, ինքը նպատակը նշում է, ինչի համար Հիսուսը պատմել է առակը։ Եվ նպատակը ասում է, որ որպեսզի դուք ամեն ժամանակ աղոթք անեք ու չձանձրանաք։ Վերջի օրերի մեջ այս չար նշանները, այս ամեն նշանները, որ պետք է լինի Հիսուսի գալուց առաջ, սիրելիներ, մենք այս ամեն բանից հետ մնալուց, անվտանգ մնալու լավագույն ձևը ինչն է, Հիսուսը ասում է, հարատև աղոթելը։ Հարատև աղոթելը, որովհետև աղոթքով մենք մտնում ենք Աստծո արքայության մեջ, մենք աղոթքով կապնվում ենք մեր երկնավոր հորը, և աղոթքի միջոցով մեր սիրտը Աստծո առջև ենք բացում, սիրելիներ, սքանչելի մի բան, որ պահին, որտեղ ցանկանաք աղոթեք Աստված ձեզ լսումը։ Տիեզերքի երկինքը, երկիրը ստեղծող Աստվածը մեզ լսում և պատասխան է տալիս։ Ասում է, որ դատավոր կար քաղաքի մեջ, որ Աստուծո չէր վախենում ու մարդկանցից չէր ամաչում։ Երբ որ այսօր նայում է այս հատվածը, շատ հետաքրքիր մի բան է դա, ասում եմ, հլը տեսեք, էլ ինչ, ինձ զարմանալի է, ավետարանում գրված է, որ այդ դատավորը Աստուծո չէր վախում և մարդկանց չէր ամաչում, ասում եմ, երկու ամենակարևոր հատկանիշներն է ասում դատավորների։ Այսօր ցավալի է, այս պատմությունը ամեն տարի գնալով ավելի ռեալ է դառնում, սիրելիներ, մեր համար։ Չգիտեմ, դուք ձեր կյանքում արդար դատավոր տեսել եք, թե չէ, ես չեմ տեսել, միգուցե կտեսնեմ օրերից մի օր, բայց ինչ նայելում, ես էլ չենք կարող ասել, որ բոլորն էլ կաշառակեր են կամ ինչ են, միգուցե կան ամեն տեղ Աստծո ընտրյալ մարդիկ կան, հա, սիրելիներ, որ դժվարությունները մաքարելով գնում են առաջ, ոնց որ ասած, բայց տեսնում ենք Տերը դատավորի երկու կարևոր հատկանիշ անշում, թեպետ վատ առումն է ասում, բայց դրա հակառակը ինչ է, ցանկալի է, որ դատավորը լինի Աստվածավախ և ինչ, ամոթ ունեցող, սիրելիներ։ Եվ այսօր մենք էլ ամեն մեկս, որ մտածենք հետի դատավորին ա վերաբերվում, կսխալվենք։ Մենք ամեն մեկս մեր ընտանիքների մեջ դատավոր ենք, օրինակ ես որպես հայր, իմ ընտանիքի մեջ գերագույն դատավորը չեմ, բայց դատավորներ, իմ գերագույն դատավորներ Հիսուսն ա ասենք, չէ։ Հիմա ես որոշումներ կարամ անեմ,
չամաչ եմ մարդկանցից, կամ որոշումներ անեմ անաստված, աստուց չվախենամ, կնոջս ծեծեմ կամ արհամարեմ, հա, բա հետո այդ գերագույն դատավորի առաջ կանգնեմ, ինչ եմ լինելու։ Ճիշտ այսպես, եթե մեր երկրավոր դատավորները հասկանան, որ ոնց պետք է դատը վարեն, ինչի համար, որ իրանք ոչ թե այս կյանքում, այլ հանդերձյալ կյանքում հաշվետու պետք է լինեն, հավատացեք, մեր դատերը շատ սքանչելի կլինի։ Բայց մի թերություն կա այս դատի մեջ, որ դատավորները, եթե ճիշտ էլ անեն, իրանք օրենքի տառն են դատարում միայն։ Օրենքը չի կարա քեզ տիպի, որ ես սիրեմ, ենթադրենք իմ ընկերոջը կամ կնոջը։ Օրենքը արգելում է, էսի մի արա, էսի արա, սերը շնորի բան։ Սերը պետք է սիրահոժար լինի, ներսից լինի, ոչ մի օրենք չի կարա արգելի ինչ-որ մեկին սիրելու կամ ատելու, հա։ Կա տեսնում ենք ուրեմն ավելի խորը մի օրենք, որը գրած օրենքից էլ ավելի խորն է, որ Հիսուսը խորացրեց, հա, այս նոր կտակարանի շրջանում սիրելիներ։ Տեսնում ենք, որ այս դատավորը շատ անիրավ էր և մարդկանցից չէր ամաչում, և ասում է նույն քաղաքի մեջ, որտեղ վայրի էր կար, որ նրան գալիս ու ասում էր, իրավունք արա ինձի ու ազատի իմ ոսոխիցս։ Չգիտենք այս այրի կինը ինչ վիճակի մեջ էր, սիրելիներ, բայց տեսնում ենք, որ լուրջ խնդիր ունեցել, և այդ խնդրի համար ինքը գնացել դիմել էր դատավորին, թշնամի ուներ։ Այսօր, սիրելիներ, մենք աղկատենք, թե հարուստ, մենք թշնամիներ ունենք, ուզենք, թե չուզենք։ Այդ թշնամիները թե մեր բարեկամների մեջ են, թե հարազատների, թե հարևանների, ամեն տեղ կան։ Եվ շատ անգամ այդ թշնամությունը մեր ուղեղին անհասկանալի, ասում ենք, այ մարդ, այս մարդուն մենակ լավություն եմ արել, ինչի է հիմա ինքը հակառակում ինձ, որն է պատճառը։ Մենք տեսնում ենք, որ մենք ոչ մեկս էլ ոչ մեկից լավը չենք, ամեն մեկս մեր կյանքում տարբեր դժվարություններ կրում ենք։ Ես չեմ կարա ասեմ, սիրելի քույրեր, եղբայրներ, դուք չեք հասկանա ինձ, ես ինձ դարդ ունեմ, իմ դարդը ձեզնից էլ ամենամեծն է, այտենց չի։ Ինչ գիտենք, կարողա մեկը ավելի ծանր վիճակի մեջ է, դրա համար մենք ոչ թե իրար հետ պետք է համեմատվենք, այլ միշտ մեր դարդը ցավը տանենք Աստծո հետ, տանենք նայենք, ասենք Տեր Հիսուս, մեր խնդիրներով, հոբսերով քո առաջ ենք եկել, դու ես մխիթարի, դու ես օգնի։ Եվ այս կինը ասում է, ամեն անգամ խնդրում էր, ժամանակը դատավորը չէր ուզում նրան մտիկ անել, բայց հետո ասեց իր մտքի մեջ, թեև Աստուծ չեմ վախենում ու մարդուս չեմ ամաչում, գոնե այս որբևայրին ինձ ձանձրացնելու համար իրեն ուզած անեմ, որպեսի չգա ամեն ժամանակ ինձ չթախանձե։ Տեր ասեց, լսեցեք անիրավ դատավորը ինչ է ասում, ահա Աստված իր ընտրյալներին իրավունքը պիտի չանե, որոնք ցորեն ու գիշեր իրենք աղաղակեն, թեպետ երկայնամիտ են լինեն։ Ձեզի կսեմ, թե շուտով անոնց իրավունք պիտի անե, բայց որդին մարդու երբ որ գա, արդյոք հավատ պիտի գտնի։ Շատ անգամ ասում են, ուրեմն ոնց, Աստված էս անիրավ դատավորն է, նմանացնում են, ասում էս դատավորի հետ, ոչ, սիրելիներ, մենք ոչ թե այդ նմանության բանով պետք է նայենք այս պատմությանը, այլ պետք է նայենք, որ բաղդատելու, հա, զուգահեռներ տանելու ընդհանուր նպատակի համար, որն էր, որ դատավորը եթե այդքան անիրավ ու անաստված էր, հա, ի վերջո հոգնեց, զանձրացավ, հարատև այդ կնոջ այցելությունից, ուրեմն Տերը մեզ սովորացնում է, որ մենք հարատև լինենք։ Ես մի բան եմ բռնացել իմ մեջ ու պետք գիտեմ, որ շատերից մեջ էլ կա։ Այդ բառը կոչվում է հարատևություն։ Մենք անհարատև ենք թե աղոթքի մեջ, ինձնից սկսած, ես ասեմ, մենք չասեմ, ես անհարատև եմ թե աղոթքի մեջ, թե Աստծո խոսքը կարդալու մեջ, թե լավ բաներ անելու մեջ, պահերա գալի շուտ կարողա վրնկվենք, մենք մի լավ բան անենք, մեկ է հետո կներեք մեր փուքսը ոնց որ թողնի, մենք նորից լխկենք, դիրխոր մնանք և այլը, շատերս շատ անհարատև ենք։ Բայց դժբախտաբար հարատև ենք վատ բաներ անելու մեջ, տարիներով այդ մեղքը կտանենք մեր այդ եկեղեցի, տունկը բերենք, ես խո մենքում, բայց չենք ուզենա մեղական, Աստծո առաջ ազատվենք, ձերբազատվենք այդ բանից։ Ինչքան վատ բան է վատ բանի մեջ հարատևել, բայց լավ բանի մեջ չհարատևել։ Ուրեմն եկեք մենք էլ անդադար հարատև աղոթք անենք։ Կարող է այսօր չի պատասխանվում մեր աղոթքը, մի տարի հետո չի պատասխանվում, բայց այս հարատևությունը, այս ջանքը Աստված սիրելիներ մեր մեջ գնահատում է։ Եվ տեսնում ենք, որ Աստված ցույց է տալիս, որ ինչքան էլ աղոթում ենք, շատ հետաքրքիր է ասում, արդյոք որ ես գամ
երբ որ արքայությունը գա, հաստատվի, ասում է, ես ձեր մեջ հավատք պիտի տեսնեմ, երկրի վրա ասում է, հավատք պիտի գտնեմ, երկու բան կա ավետարանով, որ Հիսուսը այդ արքիր ասում, մեկը հավատքին վերաբերվող, եւ ասում է, վերջի օրերը շատերի մոտ սերը պիտի պահի. Ուրեմն սիրո հարցը եւ հավատքի հարցը լուրջ հարց է սիրելիներ. Որ մենք ամեն օր հարատև ասենք, Տեր, իմ հավատքը ավելացրա, Տեր, ինձ անկեղծ մարդկանց սիրելու կամ չգիտեմ այս բանը սիրելու շնորհ Տու. Մենք միշտ Տիրոջը խնդրենք այս երկու կարևոր բաները սիրելիներ, որ թե հարատևենք եւ թե կարողանանք անկեղծ սիրել։ Երբ որ նորադարձ էի զարմանում եմ ասում, լավ, Հիսուս ջան, ո՞ս չես գտնի, այդքան աշխարհում մարդ կա, որ քեզ հավատում ա, ո՞ս կարողա դու չգտնես, բայց Տերը շատ լավ գիտի, ինչ կարա լինի։ Ու Աստված թող ինձանից սկսած սիրելիներ, մեզ այստեղ հավատվածներից պահի իր դաշտի մեջ սիրելիներ, իր երկյուղի մեջ, իրան սիրելու մեջ, իրան հարատև հավատալու մեջ սիրելիներ, թող Տերը մեզ այս բանի մեջ ճիրանի։ Եվ տեսնում ենք, որ վերջի պատմությունը, որ ավելացնում է այսօրվա եկեղեցին, սա Փարիսեցու եւ Մաքսավորի պատմությունն է, որը դուք նույնպես գիտեք, հետարքիրը սա է, որ Փարիսեցին եւ Մաքսավորը, երբ որ աղոթքի են կանգնում, առաջի օրինակով, դատավորի օրինակով մեր Տերը ցույց է տալիս հարատևություն, այս Փարիսեցու եւ Մաքսավորի օրինակով այն Աստված խորացնում է ճիշտ աղոթքի կերպը։ Փարիսեցին արտաքինով էր, ձևական էր, ես նրա նման չեմ, ես եմ անում, մեն եմ անում, բայց մեղավոր, Մաքսավոր ասում էր, աշկերը չէր էլ բարձրացնում երկինքն է, ասում էր Աստված, ողորմին ինձ մեղավորիս։ Եվ ամբողջ քրիստոնեության հիմքը շնորի եւ հին ուխտի հենց կարծես այս երկու անձանց աղոթների մեջ ամփոփում է, սիրելիներ։ Փարիսեցին, որը հին ուխտի ցուցամոլությունն էր, որ պիտի քանդվեր, եւ մեղավոր Մաքսավորի օրինակով Աստված ցույց տվեց նոր ուխտի շնորը, որ նոր ուխտը սկսվում է ամեն օր ապաշխարելով, ամեն օր զղջալով, միշտ Աստծո առջև անարժան կառնելով, սիրելիներ։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի իր Փառքի անվան համար, որպեսզի մենք իրոք կարողանանք հավատքով, սիրով մեր Տիրոջը սպասել, սիրելիներ, որ Աստծո թագավորությունը թույլ տանք մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ հաստատվի, տարածվի, մեծանա եւ լինենք Աստծո ձեռքերի մեջ ընտիր քրիստոնյաներ, հարատև աղոթելով եւ հարատև Տիրոջը հետեւելով, իր Փառքի անվան համար, ամեն։